Հոկտեմբեր ամսին աշխատանքային վազքի մեջ են առավելապես մշակութային եւ գիտակրթական ոլորտների լրագրողները, որովհետեւ Երևանյան փառատոններն ու ցուցահանդեսները գրեթե միշտ հենց այս ամսին են լինում։ Իդեպ ռոպեներանց եւս մեկ փառատոնի մեկնարկի մասին ենք զրուցելու մեր հյուրի հետ, բայց մինչ այդ տեսնենք թե ինչ ուշագրավ միջոցառումներ են եղել այս շաբաթ Երևանում։ Կոմիտասի Թանգարան ինստիտուտի ժամանակավոր ցուցադրությունների սրահում բացվել է դարից երկար խորագրով ցուցահանդեսը, որը նվիրված է գրող, քննադատ, լրագրող եւ հասարակական գործիչ Արշակ Չոպանյանի ծննդյան 150-ամյակին։ Ցուցահանդեսում ներկայացված են արխիվային լուսանկարներ, փաստաթղթեր եւ մի շարք այլ հետաքրքիր նյութեր, իրեր, որոնք պատմում են երկու հայ մեծերի՝ Արշակ Չոպանյանի եւ Կոմիտասի ընկերության մասին։ Շատերն են տեղյակ, թե ինչ կարեւոր դեր ու նշանակություն է ունեցել Չոպանյանը Կոմիտասի ճակատագրում։ Հենց նաեւ նրա միջոցով է Կոմիտասի ժառանգությունը հրատարակվել եւ Հայաստան տեղափոխվել։ Երկու մեծությունների շփման մանրամասները պատմող ցուցահանդեսն ունի 6 թեմատիկ բաժին։ Առաջին թեման ներկայացնում է հենց իրենց առաջին հանդիպումը Փարիզում։ Անվանել ենք «Սպասված եւ երազված մարդը», սա Չոպանյանի բնորոշումն է Կոմիտասին։ Երկրորդ թեման հայ երկի հախրաշավը, երբ որ Փարիզում Չոպանյանը կազմակերպում է մեծ համերգ Կոմիտասին եւ այդ համերգից հետո նրանք նաեւ տուրնե են ունենում Շվեյցարիայում, հետո Իտալիայում, եւ դա լինում է Կոմիտասի միջազգային ճանաչման են կարեւոր փուլերից մեկը։ Երրորդ թեման նրանց հանդիպումն է ներկայացնում Մարենի հողում, Էջմիածնում, հետո նաև հանդիպումը հայ մտավորականների, արևելահայ մտավորականների է Թիֆլիսում։ Չորրորդ թեման իրենց վերջին հանդիպումն է, մենք կոչել ենք աղետից առաջ, դա 14 թվականներ, եւ իսկապես մթնոլորտն էլ թե Էջմիածնում, որ թողեց եւ Կոմիտասը նաև Չոպանյանի խորհրդով եկավ Պոլիզ, արդեն ծանր էր մթնոլորտը։ Եվ 14 թվականը շատ նշանակալից էր Կոմիտասի համար, որտեղ ինքը մասնակցեց միջազգային համաժողովին եւ մեծ արձագանք գտավ իր զեկուցումը, բայց նաեւ այդ 12-ին, երբ որ իր ձայնագրությունն էր լույս տեսել ձայնապնակի ձևով, դա առիթ դարձավ, որ ամբողջ քաղաքականությունը հարձակվի Կոմիտասի վրա, որ դուք վաճառքի եք հանել հայ երկը, հոգևոր երկը եւ նորից Կոմիտասի թիկունքին կանգնած էր Չոպանյանը, եւ Չոպանյանը մի քանի մեծ հոդվածներով հանդես եկավ իր պաշտպանություն Կոմիտասի։ Հասնելով 5-րդ բաժին, տեսանք, որ այնտեղ ներկայացված է ընդամենը 1 ցուցանմուշ՝ Չանգրի աքսորականների հայտնի համրիչը, որը բերվել է Հայաստանի պատմության թանգարանից։ Համրիչի բոլոր հատիկների վրա անուններ են գրված, եւ համար առաջին անվանագիրը Կոմիտասն է։ Չոպանյանն իրեն մեղավոր է համարել, քանի որ ինքն է Կոմիտասին խորհուրդ տվել գնալ Պոլիս, ինչը ճակատագրական է եղել Կոմիտասի համար։ Վերջին բաժինը կոչվում է Դարից երկար, որտեղ ներկայացված է, թե ինչպես է Չոպանյանը նրա ժառանգությունը բերել Հայաստան։ Ներկայացված կոլաժների հեղինակը երիտասարդ նկարչուհի Արմինե Շահբազյանն է։ Նախաձեռնել են Կոմիտասի Թանգարան ինստիտուտը եւ Չարենցի անվան գրականության եւ արվեստի թանգարանը։ Նյութեր են բերվել մեծ ամասնությունը գրականության եւ արվեստի թանգարանից, քանի որ հիմնական արխիվը այնտեղ է պահվում։ Ներկայացված են նյութեր նաեւ Կոմիտասի Թանգարան ինստիտուտից, Հայաստանի ազգային պատկերասրահից եւ Հայաստանի պատմության թանգարանից։ Ցուցահանդեսը կգործի մինչեւ 2023 թվականի հունվար ամսվա ավարտը։ Դերասաններ Արմեն Քուշկյանը եւ Գորհան Բարձումյանը մասնակցել են Լիտվայի Վիսագինես քաղաքում կայացած Ածպինդիզմ միջազգային թատերական 18-րդ փառատոնին։ Գորհան Բարձումյանը ներկայացրել է մենախոսություն մոնոներկայացումով, որը տղամարդու ապրումներն ու հույզերն են ամփոփում։ Արմեն Քուշկյանը ցուցադրել է Նաստասիայի դերում Իշխան Լև Նիկոլայևիչ Միշկին մոնոներկայացումը եւ արժանացել փառատոնի գլխավոր մրցանակներից մեկին՝ հանդիսատեսի համակրանք։ Լեզվի իմացությունը նոր հնարավորությունների դրամբանալի է։ Իզուր չի ասվում, որքան լեզու գիտես, այնքան մարդ ես։ Հաշվի առնելով Վերոնշյալը, հոկտեմբերի 11-ին տեղի ունեցավ Լեզուների Եվրոպական օր 2022 ամենամյա միջոցառումը։ Այս ամենամյա ծրագրի նպատակն է ներկայացնել Բրյուսելի անվան պետական համալսարանում դասավանդվող 20 օտար լեզուները եւ այդ լեզուների ուսումնասիրման հնարավորությունները։ Հրավեր ուղարկեցինք 60 Երևան քաղաքի 60 ավագ դպրոցների։
բավականին մեծ քանակությամբ դպրոցներ ընդունեցին մեր հրավերը եւ մասնակցեցին այսօր ծրագրին։ Ներկայացում են ուրեմն մեր համասարանում դասավանդվող օտար լեզուները, մասնագիտությունները եւ հնարավորությունները դպրոցականների եւ դիմորդների համար։ Այսինքն այն ամենը, ինչ կօգնի երիտասարդին կողնորոշվել, կողնորոշում կատարել, ինչ մասնագիտություն եւ ինչ լեզու ընտրել սովորելու ժամանակ։ Ապագա ուսանողները շրջում էին տարածքում, ծանոթանում տարբեր երկրների մշակույթին եւ լեզվի առավելություններին։ Գաղտնիք չի, որ բազմալեզվությունը եւ բազմաթիվ լեզուների իմանալը այսօրվա հաջողության հասնելու գրավականներից մեկն է։ Ժամանակակից աշխարհը թելադրում է իր պահանջները եւ մենք պիտի այդ պահանջներին համակայլ ընթանանք։ Խաչատուր Աբովյանի անվան համար երկու դպրոցն իր հարկի տակ կրկին հավաքել էր տարբեր ժամանակների իշխաններին։ Պատճառը կրկնատոնն էր։ Նախ նշում ենք դպրոցի հիմնադրման 150-ամյակը, Երևանի առաջին դպրոցը, առաջին պետական դպրոցը, եւ օրը խորհրդանշական է այնքանով, որ այսօր նաեւ Խաչատուր Աբովյանի ծննդյան օրն է, ամսի 15-ը մենք այդ խորհրդով ենք, այս 14-ին ենք նշում։ Շատ ուրախ ենք, հպարտ ենք, որ Աբովյանի անունը կրող դպրոցն ենք այսօր ներկայացնում։ Նվիրական աշխատանքի համար պարգևատրվեցին ուսուցիչները։ 1832 թվականին որպես գավառական դպրոց հիմնադրված կրթօջախում, 1848 թվականից որպես տեսուչ եւ ուսուցիչ է աշխատել նաեւ Խաչատուր Աբովյանը, ում անունով էլ անվանակոչվել է դպրոցը։ Մեզնից երևի թե յուրաքանչյուրն էլ գոնե մեկ անգամ ցանկացել է թռչնի նման ճախրել, օդում սավառնելով նայել մարդկանց, բնությանն ու այն ամենին, ինչ կա աշխարհում։ Ոմանք այս գաղափարը իրականություն են դարձրել ներկայացման միջոցով։ Հոկտեմբերի 13-ին Seven Visions-ում կայացավ աշխարհում իր տեսակով միակ One and Only թատրոնի Genetic Code խորագիրը գրող ներկայացման առաջնախաղը, որտեղ գործողությունները սկսվում եւ ավարտվում են օդում։ Աշխարհում գոյություն ունի օթային 4 թատրոն։ Մեկը Չինաստանի Մակաո քաղաքում է, մյուսը Դուբայում, երկու օթային թատրոնն էլ Ամերիկայի Լաս Վեգասում են գործում։ Գաղափարը առաջացել է, եղել է իմ ցանկություններից եւ իրազանքներից մեկը, որ ռեալիզացրել եմ, տեսնելով, ճանապարհորդելով աշխարհի տարբեր երկրները եւ տեսնելով բոլոր գոյություն ունեցող շոուները, ես ցանկություն ունեի կազմակերպել Հայաստանում։ Նպատակը Հայաստանում անել այնպիսի մի ռիզորտ, այնպիսի մի կոմպլեքս, որը հնարություն տա Հայաստանը դնել աշխարհի քարտեզի վրա որպես ቱրիզմի կենտրոն։ Իմ սցենարով գրված ներկայացում է, ռեժիսորը եղել է Ֆրանկո Դրոգեն Դրագոնեն եւ նրա խումբը, կոպրոդյուսերները, ովքեր որ դրել են ռեժիսորան։ Երաշտությունը հատուկ նույնությամբ գրվել է տվյալ ներկայացման համար եւ արտիստները հավաքվել են նորից տվյալ ներկայացման համար։ Թատրոնի գաղափարից ստեղծում ճանապարհը տևել է 4 տարի, ամեն մանրուք հաշվի է առնվել։ Ներկայացման մեջ ընդգրկված արտիստները բոլորը պրոֆեսիոնալներ են եւ մարզված։ Իրենց իսկ ցանկությամբ որոշվել է, որ չեն լինելու անվտանգության ճոպանները։ Արմինե Բրսոյան, Բարև Երկիր։